Իսկ կարող է պատահի դուք եք անում, բայց քանի որ սանկցիա չեք ունենում եւ չեք կարա հիմնավորեք, թե եք այդ մարդկանց լսել, սլիվ եք անում CVKM-ին, CVKM-ով տալիս եք բանին ու քրեական գործեր եք հարուցում։ Կարող է տենց բան պարզվի։ Լավ, այսօր չպարզվի։ Վաղը մյուս օրվա ԱԱԾ-ն պետք է զբաղվի սրանով պարտադիր։ Մենք պիտի հասկանանք, լավ, ի վերջո ինչ ա եղել, ոնց ա եղել էս ամեն ինչը, որ եղել է։ Մենք հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը այլևս այլ բան չունի անելու ու չի կարա այդ իր ասած այդ մարդկանց հով գնա Վեհարանը ազատի, պիտի դիմեր սենց խուժան գործողությունների, հա, սա ոնց ասեմ, սա արա ոնց ասեմ, սա ընկալելի չի որևէ ձևով, էլի, ոչ մի նորմալ իրան, ասենք, սենց հարգող երկրի ղեկավար սենց բան չէր անի, էլի, կարար ինքը ունենար այդ գաղտնալսումները, էլի ԱԱԾ-ն թաքուն արած լիներ, բայց չէր հրապարակի երբեք, էլի։ Հասկանում ենք, որ վերջի հույսի գործը էս ա մնացել, որ սենց ինչ որ տուֆտա գաղտնալսումով բռնեք, բերեք, ասեք, ու ոչ մեկի թե չի հետաքրքրում, բայց վաղը մյուս օրը, տղերք, սրա մասին քննություն ա գնալու։ Քննություն ա գնալու, հասկանալու են մարդիկ, ովքեր են եղել են պաշտոնյաները, որոնք թույլ են տվել նման իրավիճակ։